Հայաստանում դուք չեք գտնի որևէ խելամիտ մարդ, ով կողմ կլինի պատերազմական գործողությունների ճիշտ հակառակը, մեզ օդ ուժերի նման խաղաղություն է անհրաժեշտ եւ ցանկացած վարչակազմ Հայաստանի պետք է գոնե առաջիկա տարիների ընթացքում անի առավելագույնը խուսափելու համար որևէ ռազմական էսկալացիայից։ Խնդիրը դրա մասին չի։ Ատամ ցույց տալ չի նշանակում Իսկանդերը ուղղել դեպի Բաքու։ Ատամ ցույց տալ չի նշանակում, որ սահմաններին ինչ-որ սադրանքներ կազմակերպել կամ հակագրող կամ հարձակման օպերացիա պլանավորելու իրականացնել։ Ատամ ցույց տալ նշանակում է դրսևորել արժանապատիվ կեցվածք։ Երբ որ Ադրբեջանը խոսում է 300,000 ադրբեջանցիների Հայաստանի Հանրապետություն վերադարձի մասին, երբ Ադրբեջանը խոսում է Հայաստանի դեմ հնարավոր ռեպարացիաների մասին, երբ Ադրբեջանը խոսում է Սյունիքի մարզով այսպես կոչված միջանցքի տրամադրման հարցին, երբ Ադրբեջանը խոսում է Հայաստանի ղեկավար բարձրաստիճան պաշտոնյաներին որպես պատերազմական հանցագործների իրեն հանձնելու մասին, Հայաստանի դիրքորոշումը Հայաստանի ատամ ցույց տալը հենց դրանով պետք է երևա, որ Հայաստանը պետք է համարժեք վարկագիծ դրսևորի։ Ադրբեջանում շատ ավելի շատ հայեր են ապրել, քան Հայաստանում երբևէ բոլոր ժամանակներում ապրել են ադրբեջանցիները։ Մնացած ռեպարացիաների մասին, Արցախի էթնիկ զտման մասին, Արցախի կործանման մասին, Արցախի ժողովրդի եւ Արցախի հանրապետության դեմ իրականացված պատերազմական ու մարդկության դեմ ուղղված հանցագործությունների մասին, Հայաստանի ինքնիշխան տարածքից 242 կիլոմետր զավթված տարածքի մասին։